Դժբախտ պատահարի զոհ դարձավ Անժելա Գագիկի Թումասյանը, ծնված 1996 թվականին Նինոծմինդայի շրջանի Վլադիմիրովկա գյուղում։ Ապրել է Ռուսաստանի Դաշնության Չիտայի մարզի Կրասնակամենսկ քաղաքում։ Հուղարկավորության համար կտրվի լրացուցիչ հայտարարություն։ Ռուսաստանի Դաշնությունից Գաբրիել Ամիրխանյանը, պապը Արամ Ամիրխանյանը եւ մորաքույրը Ռուզան Ամիրխանյանը Հայաստանի Հանրապետության Տաշիրի շրջանից իրենց ընտանիքներով խոր վիշտ են ապրում իրենց սիրելի Անժելա Թումասյանի անժամանակ մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Էյ դու, ջահել, հպարտ հասակ, թռար ոսկի աստղի պես։ Քեզ հետ տարար երգեր ու սեր, տարար գարունն իմ սրտես։ Քար կսեղմեմ սրտիս հիմա, կելնեմ սարերը լալու։ Ախ լաց, ինչքան, ինչքան կուզես, անցածն էլ հետ չի գալու։